Pálil žalogurt. To sa činiaca datať bára vy mečinška. A my kasek tali stali sa ich konemerku majet pochtaj tlásiť. Nenča nám zeraščka, vore lirka ta ena, tenu mek zera stále nám džeba, sel časa minče malo. Eta antek toho dára na pochka, menak deputatne nunem dranic. Če ja škatom, pčáce lej. Sverčere smierko, genáci aškata, enel pogreščka vin. Pogi teve hicun hazari kafurta vin, en kopekneri tegnel čapalach. Čišti nasa snegva, Ungernere se gidej, vorpati pogostana. Spasun in genaj piva pati vtaj. Genacink nastank pivno, mi ta stasni goko. Enka hamank in kanica šak. Verču maši v beli nu inč. Jesa sranca si motas pohčka, pogi teve kafurenta, veles ksa sranc kafurta. Pais to veki nasi vol, motas kiča kafuren. Lava to veki mot šatkar kafur. Enkan kafurta vin, vores harifas malica kančas verneres. Miče v malicu gale, nek tarankatic. Ես պախկը վասեղանի տակ մլից են եկավ տեսավ մարջկը դայաղայել է ավիցանքի, թե որ հավայի կանչը պերել ստե դրա ամր մի 3000 մի կտաս, որ եթանք պերերի բան են։ Ես հարիքներ փող չուներ, փողի տեղը բրնեց մեր տված քվուրները տվեց սրան։ Մեր կսեկավ ճիշտն ասաց ես ավիցանքեն, մոտս էլ ատես մի քիչ քվուր էր մնացել մի երկու ատե չապալախ։ Ելա իշքան քվուր մոտս մնացել էր տվի ես ավիցանքին, մոտս մի երկու կոպեկի չապալախ էլ էր մնացել։ Ես միլիցեն տեսա, որ ավիցանքին եմ տալիս, վրա տվես, բաթե մի քիչ էլ ինձ տուր։ Ասի մոտս չկա, չափալախնել քվուրն էլ պրծելա։ Բռնեց կանդալես տարավ քաղմաս։ Արա համի սրան կարա 10 դրամանոստերով հոգացու տակ չեն գցել ընձի, որ չեն տշը։ Արա մտածում ասում դու ես դրանից կերքն չափալախ ու քվուր չել տվել, արա այսքան 10 նոստերով քացի խիեք ընձի տալի։ Վերջ է տիսպողվա գնացի տղեկի մոտ։ Ասի տղեկ մոտս լիքը քացի կաքել է կեսվին։ Արա ինքն քացի տվի վերջը մի քացիս ճարթին ես դեբելները, ստիպած սկորի կանչին։ Եկան ընձի տարան հիվանդանուց, ես բուշկույն են էլ, անենց հավեսով աղջկե թեին։ Արա մտացում ասմի մարա մոտս մի բան մնացած չլնեն մի 1000 կտայի։ Մեկը հիշա, որ այդ քաղմասում ահագին քֆուր են տվել, սկսա քֆուր տալ սրանց։ Սրանց աղջկերը հելան դուս, որ ես սկսա քֆուր տալ աղբեր, անասունները ջոգին, որ մոտս շատ կա, հելան գլխավորին կանչեցին ոպշը։ Դե այդ էլ խոքեչով չի բավարարվի, միջև են վերջի քֆուրս տվեցի դրան։ Վերջում տեսան, որ ջեբերս դատար կա էլ ոչ քֆուր կա, ոչ չափալախ ոչ էլ քացի, բռնին չումարի տարին լարին հիվանդանոցից։ Էթումեի ճամփին մեկ էդ թեմա էլա, արես գյադը տարավ բերես քֆուր տվեց ոպշը։ Չասցի խոսքս ավարտեմ, մոտս էլ աբարոտկի քֆուր չէր մնացել։ Այս երկրորդ քֆուրն է, որ տվես պրիամը վերցեցի։ Հիմա ես ինքնաշքում իշքան քֆուր տալիս այդ քֆուրները վերցում փոխանցում եմ տղեկին ոչը։ Մեկ էլ մի քիչ հետո տղեկն եկան ու պատկերացրեք քուչ են իշքան քֆուր կար, հավքի եկել էին ապել։ Ոչ շմախտել հետներն իշքան քֆուր ու չափալախ էին բերել, սաղ վազմռատարին ես գյադուն, ասի նարա մենք տակ մնացող չեն ոչը։ Ասի արա լավ դեմ, որը տենց է կանում իմ մոտ էլ իրեքը չափալախ նետ քացի եմ մնացը կայնի, ես էլ ետիտամ թոսիկ տիրելնի էթա ոչը։ Ուրտենց ապել լեցմանք մաշնեքը, որ ելնենք ոչ շմ գուրյա տանելու, արեն մեծ արուսները ոնց են ջապերի շուշեքից, որ բանը փող են ցտնում է, արա տղեկի մոտ ագին քֆուր էր մնացել, միսս քֆուր ցտնելով էթում էր ոչը, արա նենց մարդիկ կային, որ դաժը տես մի 4-5 անգամ էին քֆուր տալի։ Մեջները չնայած բարի մարդիկ էլ կային, ասենք քֆուրին չափալախով զդա չէին տալի, բայց դեմ նագլի մարդիկ էլ կային, որ իրոք դրա կարիք ունեիր, արա իշքը քֆուր էր տալի, վրիս մնա չափալախ էին ուզում արա։ Արա մնաք մեծը հարուստ ռաստվով, սրան իրեք հատ քֆուր տվինք, էսի բրնեց արա ենքան քֆուր տվեց, մենք մի հատ ենք քֆուր տալի, ինքը 6 հատ քֆուր տալի։ Մեր գումբով ֆռած ասեց, օպար, մենք տակ մնացող տակա չենք, էլ ավ բագաժնիկիս մանդիրովկեն հանեց տավեց, օպարի չալի մեջ երկու կտոր արեց ոպշը։ Ասինք, օպար, տավածըտ քֆուրներն է գբերենք շիրիմից շաղ կտանք զգուշենք։